ձեզ եմ ներկայացնում տղամարդու ձեռքի կոմպակտ պայուսակ։ Արդեն ձեզ հայտնի է ինչ հումքից է պատրաստված, պատրաստված է Նիլսկի ցեղատեսակի կոկորդիլոսի կաշվից։ Առջևամասը, տեսնում եք, օգտագործել ենք փորի ներքևահատվածը, իսկ այս հատվածը օգտագործել ենք կոկորդիլոսի ամենագեղեցիկ մասը, փորի մեջտեղահատվածը։ Այս պայուսակը կարվել և պատրաստվել է 10 օր։ Հիմա ինձ կհարցնեք, ինչի համար 10 օր, ինչ կա այս պայուսակի մեջ, որ պատրաստվել է 10 օր։ Ես ձեզ ասեմ, շատ բարդություններ և շատ նրբություններ։ Երբ դու ուզում ես ստանաս այսպիսի ամուր ֆորմայով պինդ պայուսակ, դու պետք է աշխատես ճիշտ կաշվել, դու պետք է ամեն գործողությունից հետո թողես մեկ օր կաշին հանգստանա։ Եվ ամենակարևորը ներկման պրոցեսն է, եզրաներկերի պրոցեսը։ Եթե դու ուզում ես եզրագծերի ներկման պրոցեսը ստանաս իդեալական, դու ապա պետք է իրեն թողես 8-ից 12 ժամ հանգստանա։ Դա ես չեմ ասում, դա ասում է կանոնակարգը և կարող եք հարցնել մեր շատ սիրելի արդեն ընկեր դարձած ChatGPT-ին։ Առաջի ներկման շերտից հետո վարպետը պետք է շուշաթղթի, նորից անցնի 8-ից 12 ժամ հաջորդ ներկելուց հետո և այդպես 3-4 անգամ շարունակ։ Եվ այսպիսի իդեալական պայուսակը դուք պետք է իրականում շոշափեք։ Եվ իրա համար ես սահմանել եմ ընդամենը 550 հազար դրամ։ Ով չեկավ չառավ, էլ ինչ ասեմ, կարող 100 հազար ասեմ, լավ չկա։